Սա դերենիկն է, նույն ինքը դերո։ Դերենիկը 2016 թվականին շահելով գրին քարտ տեղափոխվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Եվ այսպես դերենիկ 2016 թվական Ամերիկա։ Ես մի բան եմ հասկացել, որ իսկական հայտակամարդը պետք է ոչ թե 3 բան անի, այլ 4. Ծարտնկի, տուն կառուցի, երեխա մեծացնի ու գա Ամերիկա։ Առաջի օրն է, եկանք Ամերիկա։ Բան չեմ հասկանում, ճիշտն ասած, Աեροպորտից սամոն բերեց, մերոնք քնած են, ինչ համար կամաց եմ խոսում, ուզում պատմեմ առաջ օրվա մասին։ Հավատս չի գալի, որ Ամերիկայում եմ, գիշերվա 4-ին, որ փողոցի լույսերը չլինեին, կասե Երևանում եմ, լվոտան չեմ ջոգում, ինչա։ Համալոտում սա ժամանակ մտածում է, ճիշտ եմ արել, թե չէ։ Մեկ ասում եմ, հա, մեկ ասում եմ, չէ։ Հետ ասում, ոյ անն ասում, ճիշտ է, սարես խալ է, սարը հիմա ինչ կապ ունի։ Ասում դիմել ես, չէ, Քայլին։ Ապե ճիշտ է, բոլորի մոտ է սկզբից դժվարը, հետո դզվում եմ, ստե տենց է։ Ենա սամն պատմում ասում է, իրա տաքսի քշելով, մի հատ էլ տաքսի վերսես տվեց աղբյուրն է քշում։ Ամեն գրին քարտ եմ շայել, գրին քարտ շայել ու չգալ Ամերիկա, դի նույն է ինչ, ձեր Հայաստանում լինես ու պաշտոն չունենաս, լավ եմ արել կելու, բայց մեկը լոսը լավ տեղը, ինքան է լավ, որ ինքը ճանապարհին մտածում է մեքենայով գալուց, որ լոսը սաղի համար հոսա դար է, ոչ թե լոս։ Ուքնացեմ երևի։ Երևանից բաստուրմա սուջուկ բերեցինք։ Սկզբից ասում եմ, մենակ բաստուրմա բերեմ, այդ ասիլա դե մերն էլ կա, սուջուխ է բերեց։ Սամոն ասեց ստեղ է լիքը կա բաստուրմա։ Դա լավ նայելի լոսը, դաժը բաստուրմա կա։ Հա պետք է գործ սկսեմ գտնել, մեր գործ շունչ քաշեմ ու նոր, հետո բան է լիքու կարգելու Երևան։ Երկու հատ iPhone-ի դի ուղարկեմ, 3 հատ iPhone-ի հատել iPhone-ի, մեկ է Google-ն պտի վիզա ուղարկեմ, Google-ն ասի հենց հասնեմ Ամերիկա, կես պտի վիզա ուղարկեմ։ Ճանապարհին մտածեց, հապես ինչ են վռազում, որ դրա վախն է հիմա, հա կդզվեմ նոր կկանչեմ, չփախավ Google-ն, 10,000 դրամ է լպարտկը, առաջ օրվա համար հերիքա։ Պարկեմ քնեմ, վաղը կպատմեմ, ինչ եմ արել, ինչ եմ արել, իսկան ոնց որ ասում են, հելո Ամերիկա ջան։ Մի բան էլ ասեմ ու վերջ, այն որ սկզբից ասի է, որ այդ տղամարդը պետք է 4 բան անի, չէ, իսկականից 3 բան պետք անի, պետք է ծարտ ընկի, տուն կառուցի ու երեխա մեծացնի, բայց Ամերիկայում, օքեյ, օքեյ։ Գնացի քնեմ, հոգնեցի։